Հուսանք լավ եք բոլորը դել, բարի եկաք, Տերոջը դունը, պաշտամունքի հոգիով, շնորհակալությունով, ամեն օր վայելում ենք Աստծո ողորմությունը, փառք լինի իր անվանը։ Ինչպես ասեց Վովիկ եղբայրը, այս կլիմայական փոփոխությունները շատ տարբեր բաներ են կատարվում աշխարհում հիմա, եթե հետևում ենք մենք YouTube-ի վրայի այդ նորություններին բաներին, գրեթե բոլոր աշխարհի ամեն անկյունները մեծ փոփոխություններ են կատարվում, կարգուտ, ջրեղեղ, փոթորիկ, երկրաշարժ։ Միտը սրանք վերջին օրերի նշանները չեն։ Եվ աշակերտները ասեցին Հիսուսին, վարդապետ, ինչ եք ու գալուստիդ աշխարհի վերջին նշանները, ասեց, չխաբվեք, որտև սուտ Քրիստոսներ պիտի գան, պիտի լսեք, ուրեմն պետք է որ լսենք մենք, պետք է որ քաղաքական բաներին էլ մի քիչ հետևենք, ճիշտ է որ մեր կենցաղավարությունը վերի բաներին է կապված, բայց երկրի վրա քանի ապրում ենք, երկրավոր բաներին էլ ուշադիր պիտի լինենք, պատերազմներ պիտի լինեն, պատերազմների լուրեր պիտի առնենք, երկրաշարժներ պիտի լինեն, փոթորիկներ, համարոտ ասեց Տերը այդ բոլորը եւ մենք այսօր տեսնում ենք այդ բոլոր բաները, որ կատարվում են։ Առավոտ Երևանում եղբայր ունեմ, վաղուց բաժանվել ենք այնտեղից, հետը խոսում է երախոսազրույց էինք անում, ասեց որ սալորի մեկ հատ ծառ ունեի, կարգուդան բողջովին թափեցած, նույնիսկ տերևները այդ աստիճանի։ Այս բոլորը վկայում են, որ Աստված բաչում է երկիրը բաչում է Աստված։ Սրանք կլիմայական փոփոխություն են, բայց այդ փոփոխության բնության դերը ով է, եթե ոչ Աստված։ Ես ձեզի մի համար գարտամ Ղևդացված գրքի 24-րդ գլխի 16 համարն է, այդտեղ Աստված ասում է, որ և դերոջը անունը հայոյողը անշուշտ պիտի մերձվի, բոլոր ժողովքը անշուշտ պիտի քարգոծեն զանիկա, թե օդարական լա և թե երկրացի, դերոջ անունը հայոյողը պիտի մերձվի, դերոջ անունը ով որ հայոյում էր, պիտի քարգոծեին նրան, և հիմա մարդիկ հայոյում են Աստծո անունը, և Աստված էլ ինչ է անում, քարգոծում է ինքը, քարգոծում է, այսինքն մեծ բեսբոլի գնդակի չափ գարգուտները մեքենաների աբագիներն են գոդրում, մարդկանց տանիքներն են գոդրում, բերքն են փջացնում, ով է անում այդ բոլորը, Աստված հարվածում է, քանի որ Աստծո անունը հայում են, ինքը քարգոծում է մարդկանց։ Եվ Հիսուս ասեց, սրանք բոլոր ցավերի սկիզբն են։ Ու երբ որ եկեղեցին վեր առնվի, նեղության շրջանը սկսվի, այն ժամանակ առաքյալը ասում է, երբ ասեն խաղաղություն է, ապահովություն է, գորուստը հանգարց պիտի հայտնվի, հղի երկունքի պես ու պիտի չազատվեն, պիտի չազատի Աստված, պիտի հարվածի։ Հայ տեսեք
Հայտնության գրքի 16-րդ գլխի մեջ է գրված հայտնությունը եւ ինգերորդ հրեշտակը, որ սկավառակը գազանի աթոռի վրա թափեց նեղության շրջանին, այն թագավորությունը խավարեցավ եւ ցավեն լեզուներդին գծամեին ու երկինքի աստվածը հայոյեցին իրենց ցավերուն եւ իրենց բալարներուն պատճառով եւ իրենց գործերեն չաշխարեցին ու երբ որ 7-րդ հրեշտակը իր սկավառակը օդի վրա թափեց սկավառակը դուփի պես մի բան է ասենք որի մեջ լցված է Աստծո բարգությունով Աստծո բարգությունը թափեց երկրի վրա ու երկինքի դաջարեն աթորեն մեծ ձայն մլելով ասելով եղավ եւ փայլակներ ձայներ որոդումներ եղան ու մեծ երկրաշարժ եղավ այնպես որ մարդոց երկրի վրա ըլլալենի վեր այնպիսի մեծ երկրաշարժը եղած չէր եւ մեծ քաղաքը 3 մաս եղավ ու ազգերուն քաղաքները գործանեցան եւ մեծ Բաբելոնը Աստծո առջև հիշվեցավ որպես իր սաստիկ բարգության գինի գավաթը անորդա եւ ամեն գղզի փախավ ու լերները չգտնվեցան եւ խոշոր գարգուտ գրեթե դաղանդի մգշիրքով երկինքեն գիշներ մարդոց վրա ու մարդիկ հայեցին Աստված գարգուտին հարվածին համար վասնզի խիստ մեծ էր այն հարվածը պատկերացնում եք նախ մեծ երկրաշարժ որ մարդկանց երկրի վրա բնակվելուց ի վեր այդպիսի մեծ երկրաշարժ չի եղել եւ ազգերի քաղաքները գործանեցան մի քաղաք չէ կողքի երկու քաղաք չէ ազգերի քաղաքները գործանեցան եւ խոշոր գարգուտ որքան է մեծությունը որքան է դաղանդի մգշիրով 1 պաունդ 43 կիլո պատկերացրեք գարգուտի քաշը 43 կիլոնոց գարգուտ երկնքից պիտի թափի մարդկանց վրա եւ մարդիկ պիտի իմանան որ դա Աստված է անողը եւ Աստծո անունը պիտի հայոյեն այդ հարվածների համար եւ պիտի չաշխարեն մարդիկ Ուրեմն մենք այս բոլոր բաները ինչի ենք ասում նրա համար որ դերոջ գալուստը մոտ է չեմ ասում որ վաղը կարող է լինի կարող է վաղը լինի կարող է այսքիշեր լինի կարող է 1 տարի հետո լինի կամ 2 տարի հետո բայց շատ հերու պիտի չգնանք շատ այսքան վկայությունները աշխարհի մեջ կատարվում են անգարելի է որ դերոջ գալուստը մոտ չլինի Բարք դերոջը մենք դերը ունենք մեր հույսը մինչև այդ ահավոր օրերը գալը դերը մեզ պիտի առնի դերը երկրի վրա պիտի չթողնի քանի որ դու իմ համբերությանս խոսքը բայեցիր ես էլ քեզ պիտի բայեմ այն փորձության օրը որ երկրի բնակիչները փորձելու պիտի գա դերը պիտի առնի մեզի եւ մենք աղոթող լինենք դրա համար ինչպես որ արա եղբայրը աղոթեց Տերոջը գալուստը պետք է որ շուտ լինի այս չար աշխարհից պետք է որ դերը մեզ ազատի այս աշխարհից խեր չգա լավ բան չփնտրենք Պրոբլեմները չի վերջանալու այդ դրա համար հայրմերի մասին քարոզը եթե գարտացել եք այնտեղ ասում եմ ես որ դերը կարևորությունը հիշեց հայրմերի աղոթքի մեջ քո թակավորությունը թողա քու գամքը դլա մինչև որ Աստծո թակավորությունը չգա երկրի վրա ոչ մի բան պիտի չփոխվի գնալով պիտի վադանա գնալով եւ սատանան իմանալով որ իրեն քիչ ժամանակ է մնացել մեծ բարգություն ունի
Այդ բարգությունը երկրի բնակիչների վրա պիտի թափի ինքը։ Եվ ինչպես որ ասել ենք շատ անգամ, գրգնությունը գիտության մայրն է, չէ՞։ Գրգնությունը գիտության մայրն է։ Մենք էլ այս գրգնության սկզբունքով պիտի գրգնենք մեր անցյալ բաները։ Անցյալ բաներից պիտի գրգնենք մի քիչ, որովհետեւ հիշենք մենք, վերհիշենք, շուտ չմոռանանք դրանք։ Եվ մի բան էլ գավելացնենք վրեն այսօր։ Ուրեմն տեսնում եք անցյալ անգամ մեր այս պաստարը դրել էի դարձյալ հավատացյալների դարաստանները, առաջին դարաստան, համար առաջին դարաստան, մեղքի համար, դարաստան երկու գործերի համար։ Որոշ չափով պիտի այդ մասին պիտի խոսեմ։ Ուրեմն դարաստանների նյութը էինք մասի էինք բաժանել, դարաստանի նյութը հավատացյալների մեղքն է։ Դարաստանի ժամանակը մեր թվարկության 30-ին, արդեն 2000 տարի է անցել, դարաստանի վայրը Գողգոթայի խաչի վրա, դարաստանի պատճառը Քրիստոսի ավարտած փրկության գործն է։ Արդյունքը Քրիստոսի մահով մեռնել մեղքի համար եւ Քրիստոսի հարությամբ մերելներից հարություն առնել Աստծո համար, Աստծո ապրելու համար։ Այս դարաստանի արդյունքը հայտարարում է հետևյալը, Հռոմեացիս 10-րդ 4 օրենքի վախճանը Քրիստոս է, ամեն հավատացյալի արդարության համար։ Օրենքի վախճանը Քրիստոս է հավատացյալի արդարացնելու համար, արդարության համար։ Ուրեմն օրենք չկա։ Այլևս օրենքը մեր վրա չի իշխելու։ Մենք օրենքի դակ չենք, մենք շնորհքի դակ ենք, մենք փրկված ենք։ Օրենքը շատ խիստ է, որտեղ ոչ ոք չի կարող օրենքը բայել։ Օրենքը եկավ, որպեսզի մեղքը երևա, մեղքը շատնա։ Աստված մեկ օրենք տվավ Ադամին եւ Եվային, իրենք իրենց անմեղության շրջանին չկարողացան այդ օրենքը բայել։ Եվ հետագային հրյաներին 10 պատվիրանքները տվավ, չնայած ուրիշ օրենքներ էլ կան, 500, 300 քանի օրենքներ կան, ծիսական օրենքներ, քաղաքացիական օրենքներ եւ բարոյական օրենքներ, 10 պատվիրանները տվավ։ Մեղավոր վիճակով ինչպես պիտի կարողանային այդ պատվիրանները բայել։ Եվ օրենքը Աստծո արտահայտված կամքն է։ Աստված բարդադրում է, որ այդ օրենքները պիտի բախվեն։ Հետագային երբ Հիսուս եկավ, մենք տեսանք 6-րդ գլխի Մատթեոսի 6-րդ գլխի 21 համարի մեջ ասավ լսերեք, որ ասվեցավ, որ սպանություն չնես։ Ով որ սպանությունն է, մեղքի գեհենի բարդական գլնի։ Ով որ իր եղբորը անմիտս է, հիմարս է, գեհենի դատաստանի բարդավոր է։ Ուրեմն Հիսուս ավելի խստացրեց, ավելի ձանձրացրեց օրենքը։ Եթե բարդադիր չէ, որ մեկը դանակը վերցնի ու եղբորը սպանի։ Եթե եղբորը անմիտ ասեցիր, սրդողեցիր, դատաստանի բարդավոր ես։ Ուրեմն օրենքը հրամայական ձևով եկավ, մեկը չի կարող օրենքը բայել եւ մարդիկ օրենքի դակ ազատվելու համար օրենքի դակից Քրիստոս աշխարհ եկավ, օրենքի վախճանը Քրիստոս է։
Եփեսացիս երկրորդ գլխի 15 համարի մեջ ասում է, որ հրամաններով եղած օրենքը հրամաններով է, այսինքն խիստ է, դիսցիպլին է, կարգ ու կանոն է օրենքը։ Մենք թեև օրենք չունեինք հեթանոսներս, բայց սրտի մեջ գրված մի օրենք կար, այնպես որ նրանք, որ օրենք չունեին, առանց օրենքի պիտի գործվեին, գրված է։ Նրանք, որ օրենք ունեին, Մովսեսի օրենքը, օրենքով պիտի դատվեն։ Այն օրը, երբ ասված Հիսուս Քրիստոսի միջոցով մարդկանց ծածուկ բաները պիտի դադե, Աստծո դարաստանի առջև։ Ուրեմն օրենքով մեկը չի կարող փրկվել։ Եվ մարդիկ կան, որ դեռ աշխատում են դասնաբանյա օրենքը բայեն։ Օրենքը մենք չենք կարող բայել, մեկ ընդմիշտ մորնան գետի։ Ու հրամաններով եղած պատվիրանքներուն օրենքը Գողոսացիս թղթի մեջ է գրված ու պատվիրանքներուն օրենքը Գողոսացիս երկրորդ գլուխ 14 համարը գարտամ ու հրամաններով եղած մեզի հագարակ եղող ձերագիրը, որ մեզի դեմ կգենար, այդ ձերագիրը, որ մեզի հագարակ էր, դա օրենքի բահանջն էր, արդարության բահանջն էր, ու հրամաններով եղած մեզի հագարակ եղող ձերագիրը Հիսուս ձեռքը առավ և խաչապայտի վրա գամեց, ջնջեց սանիկա մեջտեղն վերցուց ու խայդարագեց խաչապայտի վրա գամելով։ Ուրեմն Հիսուսի խաչելությամբ տեսանք օրենքի վաղճանին վերջ տրվեց, քանի որ ոչ ոք չկարողացավ օրենքով արդարանալ։ Օրենքը միայն կարող է նա բայել, ով որ օրենքը դվել է։ Օրենքը դվողը ինքն էլ կարող է բայել։ Երբ մենք Քրիստոսը ընդունեցինք, հավատացինք, Քրիստոս հավատքով բնակվեց մեր սրտերի մեջը։ Այսինքն օրենք դվողը եկավ մեր մեջ։ Եվ քանի որ օրենք տվողը մեր մեջն է, երբ որ մենք Քրիստոսով ապրենք, Քրիստոս ինքը մեր միջոցով օրենքը կարող է բահել։ Եվ Պողոս ասում է, ալ ոչ թե ես, ապա Քրիստոս իմ մեջս։ Ամեն բանի կարող եմ, անով որ զիս զորացուց։ Իհարկե հոգևորի հավատացյալի սկզբնական շրջանում իր մանկական դղայական շրջանը ունի, մինչև չափահաս դառնա, բայց եթե մենք որոշ առաջադիմություն ունենանք եւ Քրիստոսով ապրենք, մենք տեսանք այդ օրենքը կարող ենք պահել մենք։ Եվ օրենքը սահմանափակված է մեկ խոսքի մեջ։ Մեկս մեկ սիրեք։ Այդ է, օրենքի վաղճանը սերն է։ Օրենքի վաղճանը սերն է։ Գարտամ դեզի Հռոմեացիս 13-րդ գլուխը, Հռոմեացիս 13-ը, Բնավ մեկում բարդական մի գտնվիկ, միայն թե մեկս մեկ սիրելու, վասնզի ով որ անգերը գսիրե, օրենքը կգադարե, վասնզի այն մի շնար, մի սպաններ, այդ մի ասած բանը հրամայական է, ասված հրամայում է,
մի շնար, մի սպաններ, մի գողնար, սուտ վկայության մի ներ, մի ցանգար եւ ուրիշ ինչ պատվեր որ գա բոլորը այս խոսքի մեջ կբովանդակվին թե քու ընկերը ծիրես քու անձիդ պես սերը ընկերին գեշություն չներ ուրեմն օրենքի լրումը սերն է ուրեմն մենք երբ որ ձերագիր բադվիրանքը օրենքի դագից դուրս եկանք օրենքի վաղճանը խափանվեց այլևս, մենք շնորհքի դակ ենք, մենք պարտական չենք այդ օրենքին, այլ մենք մտանք Քրիստոսի օրենքի դակ, Արաքյալ ասում է, ես օրենք չունեցողի պես եմ, բայց ոչ թե օրենք չունեմ, այլ Քրիստոսի օրենքի դակ եմ, և օրենքը դվողն էլ ինքը կգադարի, քանի որ ապրում է մեր մեջ, Առաջին Գորընթացիս 13-ից կարդամ, Առաջին Գորընթացիս 13-րդ գլխի 13 գլխի 4 համարից կարդամ, Սերը երգայնամիտ է, սերը քաղցր է, սերը չի նախանձիր, սերը չի գորոզանար, չի հբարդանար, անվայել վարմունք չունենար, իրենը չի փնտրեր, բարգության չի գրգռվիր, չարություն չի խորիր, անիրավության վրա չի խնդար, ապա ճշմարտության խնդագից կլա, ամեն բանի կզիչանի, ամեն բանի կհավատա, ամեն բանի կհուսա, ամեն բանի կհամբերե, սերը բնավ չի նար, Ուրեմն բոլոր բատվիրանքը, օրենքները, բոլորը բարփակված է այդ մի խոսքի մեջ է։ Որ քու ընկերը ծիրես քու անձիդ պես եւ մեկը եկավ ասել, չէ՞ որ ով է իմ ընկերս եւ Հիսուս այդ արագի միջոցով բացատրեց իրեն, որ բոլորը քու ընկերները դեն։ Արտադաբարդություն չկա Քրիստոս Հիսուսի մեջ եղողներուն։ Իսկ արտադաբարդություն չկա Քրիստոս Հիսուսով եղողներուն, որոնք մարմնավոր գերբով չեն վարվիր, քանզի Քրիստոս Հիսուսով կյանքի հոգիի օրենքը ինձ ազատեց մեղքի եւ մահվան օրենքեն։ Վասնզի այն, որ անգարելի էր օրենքին, որովհետեւ մարդը դգար էր մարմնով, Աստված իր որդին խրգեց մեղանչական մարմինի նմանությամբ։ Այսինքն Հիսուս մեր նման մարմնով հայտնվեց, մեղանչական մարմինի մեր մեղանչական մարմինն է մեր, այս մարմնի մեջ մեղքն է ապրում, եսը։ Հիսուս մեր նման մարմին ուներ, բայց մեղանչական մարմինի նմանությունն էր միայն, նրա մեջ մեղք չկար, Հիսուսի մեղք չկար մեջը։ Մեղանչական մարմինի նմանությամբ ու մեղքի համար ու մեղքը, այսինքն այս մարմինները մեր դադաբարդեց խաչի վրա, իր մարմինը դադաբարդելով մեր մարմինները դադաբարդվեց մահվան։ Որբեսի օրենքի արդարությունը մեր մեջ կդարվի, որ մարմնավորապես կքալենք։ Ուրեմն դադաբարդություն չկա Հիսուս Քրիստոսի մեջ եղողներուն։ Անցյալ անգամ էլ ասեցի, Հիսուս Քրիստոսի մեջ կարևոր է, Քրիստոսի մեջ, Ադամի մեջ, Քրիստոսի մեջ։ Արդ դադաբարդության դակ են բոլոր Ադամի մեջ եղողները, որոնք ապրում են առանց հավատքի։ Մենք դադաբարդության դակից դուրս ենք եկել։ Անավատները դեր դադաբարդության դակ են։ Եթե չապաշխարեն, այդպես էլ պիտի գնան
վերջի դադաստանին։ Եվ Հիսուս ասեց. այն որ իմ խոսքս մտիկ կնե եւ գահավադա անոր որ զիս խրգեց, հավիդենական կյանք ունի ու դադաբարդության տակ չի նար, հաբա մահվան է կյանքի անցած է, դադաբարդության տակ չի նար, մահվան է կյանքի անցած է։ Հովաննու ավետարանից պիտի գարտամ, Հովաննու 3:18 համարը, այն որ գահավադա անոր չի դադաբարդվիր, եւ այն որ չի հավադար, անիգա արդեն դադաբարդված է, վասնզի Աստծո միածին որդուն անվանը չհավատաց։ Ոչ թե վերջում պիտի դադաբարդվի, անիգա արդեն դադաբարդված է։ Բոլոր աթամի մեջ եղող բոլոր սերունդը 2000 տարի առաջ Հիսուսի խաչելությունով մահվան դադաբարդվեց։ Եվ նրանք դադաբարդության դակ են։ Նրանք որ գահավադան Հիսուսի հարությամբ նոր կյանքի համար հարություն գարդեն, որպեսզի հոգևորապես ապրեն Աստծո համար։ Ուրեմն արդեն դադաբարդված են։ Սրա նման մի ուրիշ համար էլ կա, Սատանայի համար է գրված, ես այդտեղից էլ գարտամ ձեզի, տեսեք ինչ է գրված։ Հովաննու ավետարանի 16-րդ գլուխն է, երբ Սուրբ Հոգին գա, պիտի հանդիմանե աշխարհը, մեղքի համար, արդարության համար ու դադաստանի համար։ Մեղքի համար, որ ինչ չեն ավադար, արդարության համար, որ ես իմ հորս կով գերտամ եւ արզից չեք տեսներ, եւ դադաստանի համար, որ այս աշխարհի իշխանը դադաբարդված է։ Սատանան արդեն դադաբարդված է, ոչ թե վերջում պիտի դադաբարդվի, հիմա դադաբարդված է ինքը, ինչպես մարդիկ դադաբարդված են Քրիստոսի խաչով։ Հիսուս ասեց, ես հաղթեցի։ Թեև միաժամանակ ինքը արձակ գործում է հիմա։ Ճիշտ ինչպես որ ասենք թե մի հանցագործի, քանի անգամներ տանում են դադարան, դադավորի առջև տանում են, բերում են, բանդ են տանում, մինչև որ վճիրը գայացվի, հետո որոշ բանդի մեջ մնում է, հետո եթե ինչ որոշվել է գախաղամ պիտի անվի, կամ էլեկտրիկ չեր պիտի դնեն, պիտի սպանեն, պիտի արվի, մինչև դա արվելը ինքը դեր ապրում է, ազատության մեջ է, Սատանան գործում է հիմա, բայց ինքը դադաբարդված է, արդեն դադաբարդված է։ Ուրեմն մեղքի համար եղած հավատացյալների դադաստանը անցյալ գադարյալ է եւ ավարտված է խաչով։ Նաեւ քանի որ չմոռանամ, հավատացյալների դադաստանը 3 մասից է։ Դադաստանը որպես մեղավոր, դադաստանը որպես որդի, դադաստանը որպես ծառա, 3 դադաստաններ։ Ինչ կատարվեց խաչով, Քրիստոսի խաչով ինչ կատարվեց։ Այս նկարի վրա որոշ բաներ էլ բացատրեմ։ Մենք կարդում ենք Եսայի մարգարեության 53-րդ գլխի 6 համարի մեջ, դերը մեր ամենուն անօրենությունը անոր վրա դրավ։ Աստված բոլոր մեր անօրենությունները Հիսուսի վրա դրավ։ Ուրեմն մենք տեսնում ենք 3 խաչերը այստեղ։ Մեջտեղին Տեր Հիսուսի խաչն է,
աչագողմյան, ձախագողմյան եւ աչագողմյան ավազակների խաչելությունն է, որովհետեւ դա բացատրեմ, ես Ղուգաս Ավետարանից հետևյալը պիտի գարտամ, Ղուգաս Ավետարանից 23-րդ գլուխն է եւ 39 համարը Երեսունյերկու համարից կարտամ մի քանի համարներ։ Ուրիշ երկու կալ չարագործներ բերվեցան անոր հետ սպանվելու։ Երբ գակատ ըսված տեղը գացին, հոն խաչը հանեցին զանիգա, եւ այն չարագործներն ալ մեկը աջ կողմեն ու մյուսը ձախ կողմեն խաչեցին եւ ըսավ Հիսուս. Հայր թողություն դուր ադոնց, վասնզի չեն գիտեր ինչ կնեն։ Ու անոր հանդերձները կբաժնեին, բաժնելու ժամանակ վիճակ կծեցին, եւ ժողովուրդը գայներ կնայեր, իշխաններն ալ անոնց հետ կնախադեին զանիգա, ուրեմն նայողներն էլ նախադում էին, իշխաններն ալ կնախադեին զանիգա ու գսեին, ուրիշները ազատեց, թող ինքս ինքն ալ ազատ է, եթե ադիգա է Քրիստոս։ Գայնած ժողովուրդը նախադում էին, խաչեցին, նախադում էին, որտեղ իշխանները նախադում էին Հիսուսին, հայում էին, նրանք էլ ռամիկ ժողովուրդը նայում են իշխաններին, նրանցից տարված, նրանց հետ միասին, թեև գեղձավոր ձևով երբեմն, նույն բանն էին անում։ Իշխաններն էլ գնախադեին, ուրիշները ազատեց, թող ինքս ինքն ալ ազատ է, եթե ադիգա է Քրիստոսը, ուրեմն եթե ինքը իրեն չի ազատում, Քրիստոս չի ինքը։ Աստուծո ընդրյալը նաև ծաղր գնային զինվորներն ալ, իշխաններից բացի զինվորները, հռոմեական զինվորներն ալ ծաղր գնային, անոր արջև գուկային, կացախ կմադուցանեին, անոր ու գսեին, թե եթե դուն ես հրեից թագավորը, քո անձդ ազատ է, որտև ամբաստանեցին, որ հրեաների թագավորն է ինքը, եւ գիրմը գրված էր անոր վրա, խաչի վրա, հունարեն, լատիներեն եւ եբրայերեն գիրերով, թե ասիգա է հրեից թագավորը, ու ձեր էին արդում, զաղրում էին։ Եվ այն գախված չարագործներեն մեկը ձախագողմյանը հայություն գներ անոր ու գսեր հայում էր չարագործը ժողովուրդը մի կողմից իշխանները մյուս կողմից եւ զինվորները մյուս կողմից այս գախվածն էլ գողքը չարագործը հայում էր եւ ասում էր Եթե դու Քրիստոսն ես, ազատ է քո անձդ ու մեզ ալ։ Ուրեմն եթե չես ազատում, ուրեմն դու չես Քրիստոսը։ Եվ մարդիկ հիմա էլ չեն հավատում Հիսուսին, որտեղ Հիսուսի մարմինը գայթակղություն եղավ, գայթակղվում են մարդիկ, Քրիստոս ասված, ինչպես կլինի մարդը ասված, դիեզերքը ստեղծի եւ այլն, եւ ինչպես որ սրբություն սրբոցի մեջ դաբանակը գարուխտի, այնտեղ Աստված տարին մի անգամ մտնում էր այնտեղ էր Աստված, տարին մի անգամ քահանայապետը մտնում էր այնտեղ։ Եթե ոչ ուրիշ մեկ մտներ գմերներ այնտեղ։ Իրենք հավատում էին, որ
վարակույրի յետևի կողմը Աստված այնտեղ է։ Ու երբ Քրիստոս խաչի վրա իր հոգին ավանդեց, դաջարի վարակույրը վերևից ներքև ջեղկվեց, բادرվեց։ Եվ առաքյալ ասում է, որ է իր մարմինը։ Այդ վարակույրը, ջեղկված վարակույրը շեշտում է Քրիստոսի մարմինը, ցույց է տալիս Հիսուսի մարմինը, որ բادرվեց խաչի վրա։ Եվ մեզի բացավ վարակույրի մեջ են ջամփան դեպի սրբություն սրբոցը։ Ուրեմն ինչ եղավ, Հիսուսի մարմինը վարակույրն էր, ծածկված էր մարմինի մեջը, Աստված ծածկված էր Հիսուսի մարմնի մեջ, եւ քանի որ ինչպես վարակույրից այն կողմ չէին կարողանում Աստված տեսնել, մի հավատային միայն։ Այնպես Հիսուսի մարմնի մեջ չտեսան նրա աստվածությունը եւ գայթակղվեցին։ Փառք Աստծո, որ մենք հավատացինք, Պարկեզներ Հիսուս։ Աստված ողորմեց մեզ, այցելեց եւ մենք հավատացինք այն մարմնի մեջը, այն Աստվածը, որ դիեզերքը ստեղծեց։ Եվ հայրը ասեց, դա է իմ սիրելի որդիս, որին հավանել եմ, նրան մտիկ արեք։ Եթե դու ես Աստծո որդին, Քրիստոսը քո անձդ ազատ է։ Բայց եթե ինքը իր անձը ազատեր, չէր կարող ազատել։ Հիսուս կարող էր իր անձը ազատել։ Բայց ինքը եթե ազատեր ինքը իրեն, մենք չէինք ազատվի։ Հիսուս մեզ համար խաչի ելավ, որովհետեւ մենք փրկվենք։ Մենք նրա մահով ենք փրկվում։ Եվ ոչ թե նրա ազատ կյանքով։ Այդ ստեղծագործության գրքի մեջը Քրիստոսի հարության մասին գանյութը։ Այդտեղից մի հատված կարդամ ես ձեզի, ասել եմ, գիտեմ ուրիշ անգամ, ձեզանից շատերը գիտեք, բայց նաև չիմացողներ էլ կան։ Վերնագիրը հետևյալն է, ով սպանեց Հիսուս Քրիստոսին։ Հավատացյալներից մի մասը ասում են հռոմեացիները սպանեցին, կան էլ որ ասում են հրեաները, ոմանք էլ ասում են մենք սպանեցինք, մեր մեղքերի համար մերավ։ Այդ բոլորը ճիշտ են, բայց ով սպանեց Հիսուսին։ Բիղադոսը ասավ անոր, ինձի է չես խոսիր, չես գիտեր, որ ես իշխանություն ունիմ քեզ խաչը հանելու ու իշխանություն ունիմ քեզ արձակելու։ Հիսուս պատասխան տվավ, դու իմ վրաս մեկ իշխանություն չէիր ունենար, եթե քեզի վերեն դրված չլար։ Ով իշխանություն ունի նրան սպանելու, որ կյանքն է, նա որ է ալֆան եւ օմեգան, նա որ հավիտենությունն է, ով կարող է սպանել։ Գեթսեմանիում եկան Հիսուսին բռնելու եւ Հիսուս ասեց. ում եք փնտրում։ Ասեցին Նազովրեցի Հիսուսին։ Հիսուս ասեց ես եմ։ Ու երբ ասեց ես եմ, ետ գնացին ու վարանգան։ Ինչու մեկից չբռնեցին։ Ինչու ետ գնացին ու ընկան։ Ով իշխանություն ունի Հիսուսին բռնելու, սպանելու։ Շատ անգամ ուզեցին Հիսուսին բռնել կամ սպանել, բայց չկարողացան, որովհետև դեռ ժամանակը չէր հասել։ Իսկ Հիսուսը ասավ անոնց. իմ ժամանակս դեռ հասած չէ, բայց ձեր ժամանակը միշտ պատրաստ է։ Հիսուսի կյանքը հորը ձեռքերի մեջ էր։ Նա իրենից ոչինչ չէր անում։ Նրա ապրելը կամ մեռնելը հայրն էր որոշողը։ Նույնն է նաև հավատացյալներինը։ Մեր կյանքը Աստծո մեջ է,
Վասնզի մեզ մեկը իր անձի համար չի ապրիր ու մեկը իր անձի համար չմեռնիր։ Եթե Աստված չի որոշել, որ ես պիտի մեռնեմ, Սատանան չի կարող ինձ սպանել։ Վասնզի մեզ մեկը իր անձի համար չի ապրիր ու մեկը իր անձի համար չի մեռնիր, եթե ապրինք Տերոջի համար գաբրինք եւ եթե մեռնինք Տերոջի համար կմեռնինք։ Ով կարող է սպանել Հիսուսին, ոչ մեկը։ Հիսուս թույլատրեց, որ իրեն սպանեն։ Իրենից 450 տարի առաջ Դանիել Մարգարեն ինքը մարգարեացավ, որ 62 յոթնյակ հետո օձյալը պիտի գդրվի, այսինքն 434 տարի հետո օձյալը պիտի գդրվի, այսինքն պիտի մեռնի։ Օձյալը պիտի գդրվի, բայց ոչ իրեն համար։ Մարգարեն ասում է, ոչ թե նա մի չար բան պիտի գործի, որ նրան սպանեն, այլ ուրիշների համար, ինքը մեր համար մեռավ, որպեսզի մենք ապրենք։ Գարտում ենք Աստծո խոսքից, անոր համար իմ հայրս ինձ կսիրե, որ ես իմ կյանքս կդնեմ, որպեսզի նորեն առնեմ զանիկա։ Մեկը չի հաներ իմ կյանքս ինձ մե, հաբա ես կդնեմ զանիկա ինքիր մեզ։ Իշխանություն ունիմ կյանքս տնելու եւ իշխանություն ունիմ զանիկա նորեն առնելու, այս պատվերը իմ հոր մեզ արի։ Մեկը չի կարող Հիսուսին սպանել, ինքը իրենից է դնում իր կյանքը։ Հիսուս թույլ էր տալիս իրեն սպանելու մեր փրկության համար։ Եսային գրում է նրա համար 53 գլխի 12 համարում, քանզի իր անձը մահվան մատնեց, դագը գրված է թափեց, ներքևում ըստ բնագրի թափեց, արահ, եբրայերեն բառն է, դվավ, կյանքը դվավ, այս բառը ունի շատ հոմանիշներ, թափել, հոսել, մերկ լինել, դադարգվել, ամբաշտման մնալ, մերգանալ, ցուցադրվել, եւ նշանավոր Սաղմոս 22, որտեղ որ գրված է ձեռքերս ու ոտքերս ծագեցին, գրված է ջուրի պես թափվեցա, նույն բառն է, արա, թափվել բառը, Հիսուս թափվեց ջուրի պես, դադարգվեց, մերգացավ, իրեն բան չմնաց, ինքը մեզ համար աղքատ եղավ, անձը ունայնացուց, բնագիրը կինոս ունայնացուց, եթե օրենքից լինողներն են ժարանք, հաբա հավատքը ունայն էր, փուչ եղավ, կինոս բառն է դարձյալ։ Ունայն ոչինչ չլինի Հիսուսի խաչը, իմ գրնագս զարնողներուն դվի, Եսայի մարգարեն է գրում, այդերս փետտողներուն դվի, իմ երեսս նախադինք են թուք են չձացկեցի, այդ բոլորը մեզ համար արեց, Հիսուս իր գրնագը զարնողներուն նագահ, եբրայերեն բառն է, իր զարնողներուն դվավ գրնագը, մեկը չէր կարող այդ բանը անել, ինքը դվավ թույլատրեց այդ բանը անելու, զարնել բնագիրը, նագահ, զարնել, ցավդալ, վիրավորել, ձագել, սպաննել, մորտել, բոլորը դրանք հոմանիշներ են, խուժանին հանձնել, բարդվել, ով կարող էր Հիսուսին սպանել, ոչ մեկը, եթե նա մեզ համար իր կյանքը չդներ, բա մենք որքան փառք չտանք Հիսուսին, որքան շնորհակալ չլինենք, հայրը որքան ստուգին վճարեց մեզ համար, այդ բոլոր բաները արեց, բա եթե մարդիկ չհավատան նրան, նրա արյունը ոտքի տակ առնեն, ինչ պիտի լինի նրանց վիճակը, Փառք Հիսուս, շնորհակալություն դեր, որ կյանքդ ծոյեցիր մեր փրկության համար։ Այն ուրախության համար, որ իր առջև գեցած էր, խաչը հանձն արավ
ու ամոթը արհամարեց, մեր փրկությունը գադարեց եւ Աստծո մեծության աջ կողմը նստավ։ Ուրեմն ինքը իրենից Հիսուս սիրահոժար Գողգոթա գնաց մեզ համար։ Գնահատենք Տեր Հիսուս Քրիստոսի այդ մեծ զոհողությունը։ Ձախագողմյան ավազագին գանք։ Ձախագողմյան ավազագը, որ հայություն էր անում։ Մեղք կա իր մեջ։ Ձախագողմյան ավազագի մեջ մեղք կա, այսինքն ինքը Ադամի որդի է, ժառանգաբար մեղքը ժառանգել է ինքը։ Ես անօրենությունով ծնամ, մայրս ինձ մեղքով ծնավ, ասում է Դավիթ, մեղքով ծնվում են մարդիկ, ժառանգելով Ադամի բնությունը։ Մեղք կա իր մեջը, մեղք կա իր վրա էլ, իր մեջը մեղք կա, իր վրա էլ կա մեղք։ Եվ քանի որ իր մեղք կա, ինքը խաչահանված է իր մեղքի համար եւ պիտի մեռնի։ Մեջտեղի խաչը Տեր Հիսուս Քրիստոսի խաչն է։ Մեղք չկա իր մեջ, Հիսուսի մեջ մեղք չկա։ Ինչու չկա, որտև ինքը Ադամի սերունդ չի, Ադամի չի ժառանգել մեղքը, ինքը մարմնավոր հայր չունի։ Ինքը որպես Աստված Քրիստոս հայր ունի միայն, մայր չունի։ Եվ որպես մարդ ինքը մայր ունի միայն եւ հայր չունի։ Հովսեփը Հիսուսի հայրը չէր։ Հիսուսի մեջ մեղք չկա, ատամական մեղք չկա։ Երբ որ Գաբրիելը ավետիս տվավ Մարիամին, ասավ, ուստի այն քեզ մեծ ծնանելիքը սուրբ պիտի ելլա, Աստծո որդի պիտի գոչվի։ Հիսուս սուրբ էր ծննդյան օրվանից, Աստծո որդին էր նա, նրա մեջ մեղք չկար։ Դրա համար մի քիչ առաջ ասեցինք, որ ինքը Աստված իր որդին խրգեց մեղանչական մարմինի նմանությամբ։ Ինքը որպես մարդ էր մեր նման, ուդում էր, բարգում էր, լացում էր, ուրախանում էր, մարդու նման ապրես ամեն ինչ, ծառայի գերբարան կարավ, բայց աստվածությունը հետն էր իրա, բայց ինքը որպես մարդ ապրեց եւ ոչ թե Աստված։ Ուրեմն ինքը արդակինից մեղավոր մարդու նման էր։ Եթե դու ես Աստծո որդին, Քրիստոսը մեզ ազատ է, քեզ էլ ազատ է, ուրիշները ազատեց, ինքը իրեն չի կարող ազատել։ Փառք Հիսուսին, որ ինքը իրեն չազատեց, որովհետեւ մենք ազատվենք։ Հիսուսի մեջ մեղք չկա։ Հիսուսի վրա էլ մեղք չկա։ Որովհետև Հիսուս մի չար բան չարեց, որ իրեն բռնեն խաչահանեն։ Իբրև թե ես Աստծո որդի եմ ասելու համար հայություն հրավ իրեն, զրբարդություն արին, նախանձեցին և ուզեցին վերացնել իրեն։ Եվ Հիսուս էլ իր կյանքը նվիրեց մեզ համար։ Եվ ոնց որ Դանիել մարգարեն ասեց, եւ 62-յոթնյակ հետո օձյալը պիտի գդարվի, բայց ոչ իրեն համար։ Ինքը բամը չարեց, որ դրա համար խաչեցին, այլ մեզ համար խաչվեց ինքը։ Աջակողմյան ավազագին գանք հիմա, երկու ավազակները, աջակողմյան ավազագը մեղք կա իր մեջ, որտև ինքը Ադամի որդի է, մեղքով է ծնված, Ադամի բնությունը ժառանգել է, մեղք, իրա վրա մեղք էլ գա, քանի որ խաչվում է ինքը,
բռնել են իրեն, ասենք չարագործության համար պատմությունը կա դրա եւ իրեն բռնել են այդ երկուսին էլ այդ արարքի մեջ են բռնել, ասում են որ դաջարի վրա հռոմեական գերբը կար եւ էդի գրգռում էր հрьяաներին, սրանք հանդգնեցին այդ գերբը վարի չեցնել, խռովություն առաջացավ եւ բռնեցին։ Հիմա ինչ եղավ հետեւյալը, մեղք կա իր մեջը, մեղք չկա իր վրա, որովհետև Հիսուս արավ իր վրա, երբ որ ինքը ասեց, դեր, ըստավ Հիսուս, դեր հիշեզիս, երբ քու թագավորությունովդ գաս, Հիսուսը լսավ անոր, ճշմարիտ կսեմ քեզի, դուն այսօր ինձ հետ դրախտի մեջ պիտի ելնաս։ Նույն մյուս ավազակի նման էր, բայց քանի որ ինքը հավատաց եւ Հիսուսին դեր ընդունեց եւ հավատաց որ նա մերելների ցարություն պիտի առնի, ինքը թագավոր է, թագավորությունով պիտի գա։ Ոմանք ասում են որ ավազակը վերջի վարգյանին փրկվեց, վերջի վարգյանը չէր այդ ավազակը բազում Հիսուսի այդ քրուսեյտները որ գար անում էր Հիսուսը, այստեղ այնտեղ այս քաղաքները շատ անգամ իր քարոզները լսել էր, ուզում էր Հիսուսի հետ խոսի, բայց որևէ անգամ արիթ չէր եղել, վերջի անգամ արիթը խաչի վրա եղավ։ Եվ մի գիրք կա, Հայաստանում գարցացել եմ, այստեղ էլ ունեի, Արսեն եղբոր եմ տվել, իր ամոդն է, Դիդոս խաչի մեկ ընկերը, անունը Դիդոս էր, սրա պատմությունը կա, չեմ ասում, որ սուրբ կրային պատմություն է դա, բայց պատմություն մն է, համարոտ ծեզի ասեմ, այս Աչակոբյան ավազակը քահանայեբեդի որդի էր ինքը, փոքրուց դաստիարակվել էր հոգևոր բաների մեջ, Սաղմոսներ գիտեր անգիր, դերը իմ հովիվս է, ես բանի մգարոդություն միլիություն ունամ և այլն, և անունն էլ Դավիթ էր, հանձնված էր մի հատ կնոջ, դայագը որպես, այս դայագն էլ մի հատ բոյֆրենդ ուներ, Դումաքս անունով և ավազակ էր դա, ավազակ էր, և այդ կնոջ դայագի հետ միասին գազմագերբեցին երեխային արան ու փախցրին, Դավիթին փախցրին, անունն էլ Դիդոս դրին, ու ինքը ավազակի հետ ավազակություններ էին անում, այդպես մեծացավ ինքը, բայց ինքը հոգևոր բաներ սիրում էր, և աշխատում էր Հիսուսին գնալ, և այդտեղ վերջի վարգյանին խոստովանեց, դեր իշե ինձ քու թագավորությունովդ կաս, և Հիսուս ասեց, այսօր ինձ հետ դրախտի մեջ պիտի լինես, և գիտենք, որ Հիսուսը վեր ելնելուց առաջ երկրի վարի կողմերը իջավ, որպեսզի այնտեղ եկող մեռնող իրանից հետո մեռնող խաչի վրա եղող ավազակին դիմավորի այնտեղ, և երրորդ օրը հարություն արավ ու երրորդ երկինք բարձրացան։ Ուրեմն մեր մեղքերը Հիսուսի վրա դրվեցին, Հիսուս մեր մեղքերը իր վրա արավ, ինքը մեղավոր սեպվեց, այն որ մեղք չեր գիտեր, մեղավոր սեպվեց, իսկ արդ դատապարտություն չկա Հիսուս Քրիստոսով եղողներուն, վասնզի Աստված զանիկա որ մեղք չեր գիտեր, մեզի համար մեղավոր սեպեց, որպեսզի մենք անոր միջոցով Աստծո արդարներ լինենք։ Վարք Հիսուսին, շնորհակալություն հորը, այդ մեծ զոհողության համար, որ այդ բոլորը արվեց, և մենք բախտավոր մարդիկ ենք պիտի ասենք, և մենք Քրիստոսի որդիներն ենք, փրկված ենք, ուրեմն շնորհակալ լինենք, փառք տանք իր անվանը, ծառայենք իրեն համար, սիրենք իրեն, հավատարիմ մնանք մեր գոչումի մեջը։
Ես այս կանով էլի պիտի վերջացնեմ, որտեվ ժամանակը արդեն գարդեմ լրացավ, այս Տերը կամենա, դարձյալ ես պիտի շարունակեմ, այս պաստարը պիտի դնեմ էլի, պիտի շարունակեմ, մինչև որ աստիճանաբար վերջացնենք, Տերը օրհնի բոլորդ էլ իր փառքի համար ամեն